Թանապուր եմ պատրաստում հաճարի ծավարով, որը որ նախորդ եռմանջրի մեջ մի քանի ժամ թողել եմ, այնուհետև դրել եմ եռալու։ Ես սիրում եմ, որ ծավարը շատ լավ եփված է լինում։ Իսկ ինչու եմ հիմա կանաչի գցել, համեմի մի քիչ հաստլիկ մասերն էին, այսպես ասած, փնջիկները վերջում եմ լցնելու։ Ես սիրում եմ, որ կանաչին հետը եփում է մի քիչ ու յուրահատուկ համ է տալիս։ Կարագնել եմ գցել, այսպես ու հաջորդիվ այստեղ մածունը, ալյուրը և ձուն խառնել եմ արդեն միասեր, պատրաստել եմ ու մեկ էլ կանաչին։ Կարծում եմ շատ համեղ կլինի։ Ճիշտն ասած, մտադիր եմ մի քանի հատիկ նուռ էլ լցնեմ։ Հիմա կասեք, ես ինչ գյուտեր։ Հա, ես սիրում եմ, որ նռան հատիկները մեջը լողում են, սպասի, այդպես, կարծում եմ, որ շատ հաճելի կլինի, սա իմ հորինած տարբերակն է, կարող եք փորձել, ինքներդ էլ համոզվել, որ շատ համեղ է լինում, այնպես, որ պարտադիր չի, որ անպայման կրկնենք ուրիշների արածները, չնայած ես դեմ չեմ, լավ բաներից օրինակ վերցնելու, ես անգամ ուրախանում եմ, երբ որ ինձնից են որոշ բաներում օրինակ վերցնում, այսպես սիրելիներս, տեսեք, նուռը հեսահատիկահան կանեմ, լրիվ չեմ լցնելու իհարկե, մի քիչ կլցնեմ ու ամենավերջում, այդպես, կարծում եմ շատ համեղ կլինի, աղը ըստ ճաշակի, ես չեմ սիրում, որ աղը այսպես տեղը տեղին է լինում, սիրում եմ մի քիչ ալանի մնա, առհասարակ իմ բոլոր կերակուրները ես այդպես եմ պատրաստում, որ աղը այսպես տեղը տեղին չլինի, մի քիչ ալանիությունը զգամ, չգիտեմ ինչու ես վերջի տարիներս ինձ այդպես է դուր գալիս կերակուրը, բոլորիդ լավ երեկո եմ մաղթում, ձեզ լավ հետևեք, առողջ եղեք, Աստված օրհնի բոլորիդ։